Վաղվա պատարագին մասնակցելու եք։ Մենք սա վախտեն մասնակցում ենք, մեր եկեղեցին ա, մեր հարևան գեղն, ասենք, գեղը կպած էլի։ Հա, ինչ, ես որ գյուղն է։ Էսի Դավալուն ա։ Էս էլ չի Դավալուն։ Հա, մեր մայլեն էլի, ուզում եմ ասեմ։ Մենք սա վախտել եթում ենք, մասնակցում ենք։ Ձեր եկեղեցու տեր հայրը Տեր Հարությունն է։ Չեմ անում, օրը մեկին փոխում են, հələ բիզնես։ Շաբաթը մեկ փոխում է։ Հիմի չգիտեմ ով է։ Տեղյակ եք, որ վաղը Նիկոլ Փաշինյանն էլ է գալու մասնակցելու։ Մի նկարի ախպոր պես տոր։ Ինչի՞։ Է, այ բադա, Նիկոլ Փաշինյանը թող այրական գա հետ նկարվի, ինչ ցավ ունի գալում, ասում ես, թե այդքան հող ու զիբիլը սախ տվեց թուրքերին, գալում Սպարապետի գեղն ինչ ասի Սպարապետին։ Գա ինչ, որպես ինչ։ Սրդի ով է։ Ամոթն էլ լավ է, ամոթ, ամոթ։ Թող գա։ Թող գա, Տեր ողորմյա անի, եկուտելով, ալբետ էն աշխարհում կների, ես իմ։ Ասում է, ես ընդունում եմ, որ շատ մեղքեր եմ գործում, բայց գնում եմ եկեղեցի եւ մեղքերի թողություն եմ ստանում։ Պտի հոգով, հոգով։ Եկեղեցին ինչ, մոմ վառելով ինչ։ Հոգով պտի մաքուր լինես։ Լավ չի։ Ձեր կյանքում որևէ բան չի փոխվել օգոստոսի 8-ից հետո։ Չէ, ոչ մի լավ բան։ Ես տրակտորիստ մարդ եմ, քուր ջան, տրակտորը իմ էդա, վերջ։ Էսությունը հող, տուն, վերջ։ Ինչը փոխվի իմ ման։ Իրանց համար ա լավը, գրպում չրպում են մեզի, ինչ։ Դե Նիկոլ Փաշինյանը ի բացատրություն դրան ասում է, աղքատությունը մարդկանց գլխում է, եթե իրենք շարունակում են աղքատ մնալ։ Հա, Դրա թող ինքը բարեկեցիկ կյանքի Դա մարել կուկուրուզը վերցում, էտեմ Դիլիջանի պավառոտին ծախում ա, որ աղքատությունից ելնի։ Լավ խոսք ասավ մեկ քանի ամիս առաջ։ Կուկուրուզ տարեք Դիլիջանի պավառոտին, երկու քոտու գա, վառեք, ծախեք, ապրեք։ Հա, մեռնի լավ չի։ Խոսքով դուք չեք ընդունում իրեն։ Չէ, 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 ես вообще այդպես բաներից հեռու եմ պոլիտիկայից ու լավ բաներ չեմ տենում։ Վատից բացի։ Խաղաղություն է եկել, խաղաղությունը հաստատված է։ Բա այդ 5000 հոգի այդ երեխեքին կոտորեց, ինչի համար խաղաղությունը գլխին կպնի։ Այդքան արածները քանի տարի խաղաղություն։ Այդքան հողերն օրը մեկը տալում ա, օրը մեկը տալում ա, խաղաղություն, այ քյարքիներ կդա, կքան կնստեն տռասի վրեն, էս Արազդանից յաներ էդ հալ չեն կանա։ Ճիշտն ասած, մենք հենց Տիգրանաշենից ենք գալիս, բայց այնտեղ տրամադրությունը բնակիչների այնպես էր, որ ասում են, ինչ անի Նիկոլ Փաշինյանը, լավ կան, եթե որոշի, որ պիտի տա, ուրեմն պիտի տա։ Թու տա, եկուց սատարակի ավտոբուսներ կգան մեր գեղի մեջով ոնց որ են թվերին էր, էլ աջը քավքի կտանի, էլ ես երկու սոված կմեռնեն, երկու գեղեր։ Թող գա, ի՞նչ է։ Թող անի։ Քյասիբն երկու պամիդոր անում 100 դրամով չի կանում ծախի, եկուց ընդուս կբերեն կլցեն, քյասիբի տերը կթաղեն գեղացու նորից։ Թող անի։ Ձևական հետևից քաշկալով էտում են գալում են։ Սա իրա մարդիկն են։ Ոնց ասեմ, ժողովրդին այսպես կշտացրել, խեղդ է, ոնց որ կողքի բանգ են, կրիշկեն դնի ժողովրդի գլխին։ Օրը 100 գյուղ եք նկարում ու ասում, դու լավ գիտեք ինչը։ Նոր չի, որ ասենք, ընձնից ա գալում, մյուսից ա գալում, մյուսից ա։ Ձեր փողոցները միշտ այսպես մաքրում են, լվանում են, թե որ Նիկոլ Փաշինյանը գալիս Հա, սաղորներ գալում ա, օրը մեջ էլ մաքրում են։ Այ բալամ, ինչ կոլխոզը քանդրվեց, թե ջրջանգել չէր էլ, թե այսօր ոնց բանա։ Հե, մայթի կողը նայ, այդ ասֆալտը խողը, ջուրը պային վրեն թողին գնացին։ Մաքրում են, բա ոչ չեն մաքրում։ Երեկ գայք, մեր 30 հատ բանվոր էին բերել, ավել էին անում։ Մարդ իրա դռան դեմը սաղորներ ավել են անում, թե այդ ինչ կապիկություն էր բերել լցրին այդ կնանիքին, եկամ ծնող կնանիքին, ավելները ձեռներին։ Նիկոլ Փաշինյանը գալա։ Նիկոլ Փաշինյանը թող էտա էս կողը խալիս են, որ կեղտի մեջ տես կորումը։ Թող էտա են մյուս գեղերը։ Որտեղ որ մեկ քիչ լավ ա գեղի վիճակը, վազնում են դրան, պակասած ելնի ցույց տա։ Իսկ դուք ընդհանրապես Սպարապետի եղբոր Արամ Սարգսյանի վերաբերյալ ինչ կարծիք ունեք։ Ինքը Ցավոք տանեմ, ես հեռու եմ այդպես բաներից, ինչ իմանամ։ Չեմ կան ասում։ Ես ոչ մի, ասենք, ընդրա ինչ իմանամ, ինչ ձև են մարդիկ։ Պրոստը իմ ցալն այնքանով ա գալան, որ եկոս գալու ա եկեղեցին կիսանդրին Վազգենին դե դրա դա, կետ ասենք իրա թանգարաններ։ Ինչ ասի, ասի էդ 89 թվից քո տարած հողերը տվի թուրքին։ Ինչ ասի այդ մարդը գալան որպես ինչ։ Այդ դա համար պետք է ինի вообще էս գեղը մոռանար, չմտներ։ Դե Արամ Սարգսյանն ասում է 2000 թվականն է, 2001 թվականին այդ ընտրությունները կեղծելով, չգիտեմ, այդ ժամանակ ենք մենք Արցախը հանձնել։ Վազգենի արածը չուզեց։ Անա նա դի պահել են 30 տարի պահում էին այդ մարդիկ։ Կարլում ին պահում ին, ջանով ին պահում, կռվով ին պահում, ինչով ին պահում, պահել ին, այդ մարդիկ պահել ին։ Վազգենի շնորհիվ պահել ին մարդիկ։ Հիմա որ Վազգեն Սարգսյանը ողջ լիներ այս իրողությունը, Չեմ կան ասել։ Չեմ կան ասել։ Բայց այսքան բանը չէր լինի։ Այդքան արուն կոդորելուց հետո, այդքան ինքը անելուց հետո, որ ասես միանգամից սաղ բաժնեց, էդի լավ բան չի։ Իրա պատվի համար էդի ամոթ էր, որպես պարապետի գեղ գալեկուս ներկայանա, որպես ինչ։